Ադրբեջանը փորձում է յուրաքանչյուր կարևոր ու նշանակալի իրադարձության շեմին լարվածություն ստեղծել հայ-ադրբեջանական սահմանին։ Հարևան երկրի համար առիթն այնքան կարևոր չէ, նկատում է Ադրբեջանագետը եւ པարզաբանում։ Բարձրապես հակարկորդն այդեր փորձում է ճնշում գործադրել մեր երկրի վրա՝ ստուգելով նաեւ հայկական զինված ուժերի պատրաստականության աստիճանը։ Ինչպես եւ միշտ վերջին դեպքի ժամանակ էլ նրանք համոզվեցին հայկական կողմի զգոնության մեջ, այդուհանդերձ Ադրբեջանը շարունակում է արդիականացնել ունեցած զինատեսակներն ու ձերբերեր նորերը։ Հիմա հատկապես մեծ ուշադրություն է դարձնում ռազմաօթային ուժերի համալրմանը։ Ինչքանով է կարող է մտահոգել կոնկրետ մեզ, հա, այնքանով, որ ըստիս փաստորեն Ադրբեջանը բավական լուրջ դերակայություն է ստանում օթում, հա, ինչը կոմպենսացվում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի բարոյական ուժեղ հակաօթային պաշտպանության համակարգków Ադրբեջանը չի խուսափում նաեւ տարածաշրջանում դրսեւորվող արմատական միտումներից, ավելին նպաստում է դրան Սիրիայում կրվող եւ զողող ադրբեջանցի ջիհադականների քանակը գնալով շատանում է։ Արաբագետ Սարգիս Գրիգորյանը չի բացառում Սիրիայում կրվող ադրբեջանցիների իսլամիստական կազմակերպությունների կողմից ուղղորդման հնարավորությունը։ Թուրք-սիրիական սահմանին վերահսկողություն չկա եւ ադրբեջանցիների Սիրիա ելումուտն այս ճանապարով դ Իրանագետը պատահական չի համարում նաև ադրբեջանցիների հիմնականում Հալեպի շրջակայքում կրվելու հանգամանքը հայտնի է որ հենց այնտեղ է տեղակայված հայկական համայնքը Սիրիայում կրվող ադրբեջանցիները լավ են վարսատրվում ամսվա կտրվածքով նրանք մոտ 5000 դոլար գումար են բաստակում բայց արդեն պատրաստված զինալներ հա որոնք իրոք արդեն ի վիճակի են իրենք պայքարել արթունավետ պայքարել Պորտագետները չեն բացառում նաև Սիրիայում կրթ և առանց որևէ խոչընդոտի Ադրբեջան վերադարձող գroհայինների Արցախի եւ Հայաստանի դեմ օկտագորցելու հավանականությունը ինչ որ ճափով վերջիններս փոխարինելու են այլ ազգի վարձկաններին որոնց ծառայություններից Ադրբեջանը շատ է օգտվել նաեւ նախկինում Աննա Գրիգորյան Նարեկե Գյազարյան ժամը լրատվական